Ma ara masnek naev es aporini haz zapakalumnere 3 tesan hayatsadrank yegav vatsi nra parakumo meke naev ek yerashutune imiatsel kar dres yarkhel amen inche chtov in yar partner naev mi kani hokhi vor vakhum chlini et ameni masum et ara masnek chlini tesek ishkanutyuna ակնհայտորեն խուճապի մեջ է եւ այդ խուճապը պայմանավորված է նրանով, որ դիմադրության շարժումը օրորի թափ է հավաքում եւ հասարակական դրամատրություններին լավ տիրապետող Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ շարժումը օրորի մեծանում է եւ նոր թափ է հավաքում եւ իրեն բացի նրանից, որ միակ հենարանից, որը ոստիկանությունն է, ուժային համակարգը որոշել է նոր քայլերի եւ գործողությունների դիմել շարժումը մարման այսպես իր դրամաբանությամբ տանելու համար եւ դիմել է հին ու բարի մեթոդներին բոլոր իշխանությունների ժամանակ դրանք գործի են դրվել, չեմ թաքցնի, դրանք սադրանքներն են, իհարկե անբարոյականություն է, երբ այդ քայլին գնալու համար այդ գործողությունների մեջ ներքաշվում են տարեց մարդիկ, խեղճ ու կրակ տարեց մարդիկ, ես չգիտեմ իրենց գումար է տրվել, այլ շահագրգռվածությամբ են իրենց այդտեղ բերել, կամ նույն բնորդու պատմությունը, Ախուրյանցի Անո, եթե չեմ սխալվում, այդ կնոջ պատմությունը ևս շատ ցցուն է եւ անբարոյական է իշխանությունների կողմից նման մարդկանց տարեցներին ոչ հավասարակշիռ պահված ունեցող մարդկանց ներգրավել այս սադրանքային միջոցառումների մեջ, իրենց գնել մնելներից անցում են կատարել ուրիշ լեվելի փաստորեն, սա չի նշանակում, որ ես արդարացնում եմ որևէ բռնություն, ամենևին ցանկացած բռնություն դատապարտելի է, բայց նաև անբարոյական է, կրկնում եմ, իշխանությունների անպահվածքը, որ հատկապես ցուցաբերվում է վերջին օրերին։ Տղաներից գոր արդեն նկարագրել է, թե ինչ է տեղի ունեցել։ Այդ տղամարդիկ ամենավերջին սեռական հայհոյանքներն են հնչեցրել պատերազմի մասնակից, այդ ռազմադաշտում ընկերներ կորցրած տղաների հասցեին, թքել են մեքենայի մեջ, մեքենայի վրա, քարերով հարվածել եւ ապակիներն են ջարդել, հակիտներով են հարվածել մեքենային։ Ես նորից եմ ուզում կրկնել, որ ես չեմ արդարացնում որևէ բռնություն, անկախ սադրանքի ծավալից, բայց մյուս կողմից իշխանությունները պետք է հասկանան, որ անբարոյականության այս սահմանները, որ իրենք վաղուց անցել են, անհետևանք չի մնալու եւ սա չի եւ սրանով հնարավոր չի լինելու կասեցնել այդ շարժումը, որը կրկնում եմ, ամեն օր նոր թափ է հավաքում։ Ձերբակալությունների մասով, գիտեք, վերջին շրջանում ես ընդամենը երկու օրինակ կարող եմ բերել, երբ ակնհայտ հանցանք կատարած մարդուն ազատ են արձակում, օրինակ նախկին ԲՀԿ-ական, իսկ այսօր Նիկոլ Փաշինյանի իշխանությանը ծառայող Սերգեյ Բագրատյանի որդին, ով մարդ էր ծեծել, շատ ակնհայտ փաստ էր դա, մարդ էր ծեծել եւ նրան ազատ էին արձակել, ու հիմա նա հետախուզման մեջ է գտնվում։ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյունը առաջնորդող մեքենայի վարորդը, ով հղի կնոջը գցել էր մեքենայի տակ, ամբողջ ավտոշարասյունով 1 րոպե կանգ չէին առել, օգնություն չէին ցուցաբերել կնոջը, եւ այդ բարորդին եւս ակնհայտ անցանք կատարած մարդուն եւս ազատ են արձակել։ Այսինքն, երբ գործը վերաբերվում է ընդդիմադիրներին անմիջապես ձերբակալություն եւ կալանք, երբ գործը վերաբերվում է իրենց իշխանությանը, իրենց իշխանության քծնողներին, սատարողներին, օրենքը թույլատրում է այդ մարդկանց թողնել ազատության մեջ։ 15 րոպե առաջ այստեղ ծածկ եղավ, նշած գնել է։ Այո, այո։ Այսինքն ծածկ ու ինքը էստեղ ապնակում ու նորից ծածկ դիմեց ու փախավ։
Հիմա այս ամեն ինչը մենք հասկանում ենք, որ հա շարունակական է, այսինքն կապ չունի, որ ընդդիմադի ինչ հա, ընդդիմադիների միացող մարդկանց են վերման ենթարկում կամ կամ բան, բայց այդ մարդիկ ազատ, այսպես ասած, փորփրում են քաղաքով, մենք իրենք ցածում են, ոչ մի պատասխանատվության չեն ենթարկվում, հայրապետներն են վերջի հա հասնում ժողովրդին. Հիմա այս ամեն ինչը ոնց պետք է դեպ հասնել, որ մենակ հա ընդդիմության կողքին կանգնած մարդիկ չեն այս ամեն ինչը։ Տեսեք, ես մեկ խորհուրդ ունեմ մեր համակիչներին, բոլոր այն մարդկանց, ովքեր դիմադրության շարժման մասնակիցներն են անդամներն, ամուր հյարցեր։ Ես ևս մեկ անգամ կրկնում եմ, որ իշխանությունների միակ գործիքը մնացել է սադրանքներ կազմակերպելը և այդ կեր շարժման կորիզը ձերբակալելը և կալանավորելը։ Այս պայմաններում, այս համառ պայքարում, այս ծանր պայքարում շատ կարևոր է, որ հատկապես մեր տղամարդ դիմադրության շարժման մասնակիցները ցուցաբերեն հնարավորինս զսպվածություն։ Ես հասկանում եմ, որ դա շատ բարդ է, ես հասկանում եմ, որ տղամարդու համար շատ բարդ է, երբ իրեն հայհոյում են, ինքը ցուցաբերի քաղաքական զսպվածություն։ Եվ այստեղ մարդիկ են, ովքեր, եւ այստեղ բոլորը չէ, որ քաղաքական մարդիկ են, իրենք պատրաստ չեն դրան, պատրաստ չեն, որ իրենց հայոյեն և իրենք որևէ բան, որևէ ռեակցիա չտան, բայց խնդրանքս և հորդորս է, չնայած այս բոլոր սադրանքներին, իշխանության ճնշումներին, բռնաճնշումներին, ցուցաբերել զսպվածություն, ցուցաբերել հանգստություն, հանդարտություն և վստահ լինել, որ մենք միևնույնը հաջողելու ենք։ Իշխանությունը իր նպատակներին չի կարողանալու հասնել։